I have come to Yerevan and will later travel to Tbilisi and Baku for two reasons. Ես եկել եմ այժմ Երևանում եմ գտնվում, հետո այստեղից կուղևորվեմ Թբիլիսի եւ Բաքու, երկու նպատակ ունեմ. One, to continue the close and strong relationship we have developed with Armenia. Առաջինը շարունակել մեր սերտ եւ ամուր գործընկերությունը, որը ձևավորված է Հայաստանի հետ. And two, as the United States enters into our own political transition, to solicit ideas and thoughts from inside and outside the government on where to take the bilateral relationship from here. Եվ երկրորդը, քանի որ Միացյալ Նահանգները անցումային փուլ է թևակողում իշխանության փոխանցման, այժմ մենք նաև ձգտում ենք գաղափարներ, մտքեր լսել, ձևավորել թե երկրի ներսում, թե երկրից դուրս, թե մեր երկկողմ հարաբերությունների համատեքստում մենք ինչ ուղղություններով կարող ենք շարունակել. I have had an excellent set of meetings with the President, the Foreign Minister, the political opposition and civil society. Ես գերազանց հանդիպումներ եմ ունեցել նախագահի, արտգործնախարարի, քաղաքական ընդդիմության ներկայացուցիչների, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ. And I will see the Prime Minister and the Deputy Prime Minister later this afternoon. Այսօր ավելի ուշ հանդիպումներ կունենամ վարչապետի եւ փոխվարչապետի հետ. I heard the continuing importance to Armenia of the US focus on Nagorno-Karabakh. Ես լսեցի, որ ինձ հաղորդեցին, որ Հայաստանը կարևորում է Միացյալ Նահանգների ուշադրությունը Լեռնային Ղարաբաղի խնդրի նկատմամբ. In my meetings, I reiterated the continuing US support for the OSCE Minsk group process and our belief that a settlement is in the interest of everyone. Եվ իմ հանդիպումների ընթացքում ես վերահաստատեցի, որ մենք ցանկանում ենք աշխատել ԵԱՀԿ Մինսկի խմբի ձևաչափում եւ մենք այդ ուղղությամբ կշարունակենք. As Armenia celebrates 25 years of independence this year, I also underscored continuing US support for reforms that reinforce that independence, including anti-corruption efforts and reforms that help to create independence of the judiciary. Եվ այս տարի Հայաստանը նշում է իր անկախության 25-ամյակը եւ մենք այդ համատեքստում կարևորում ենք մեր աջակցությունը, շարունակական աջակցությունը բարեփոխումներ, որոնք ուղղված են այդ անկախության ապահովմանը, հակակոռուպցիոն ջանքերին եւ դատական համակարգի անկախությանը. These reforms are also very important to economic growth, another one of our long-standing priorities. And I was pleased to follow up on conversations from the US-Armenia task force, which last took place in October, in order to support increased prosperity for all Armenians. Եվ այս բարեփոխումները նաև կարևորվում են տնտեսական աճի տեսանկյունից, ինչը մեր ուշադրության կենտրոնում գտնվող մյուս կարևորագույն հարցերից մեկն է, եւ ես նաև անդրադարձ եմ կատարել հոկտեմբերին կայացած հայ-ամերիկյան տնտեսական հարցերով հանձնախմբի ձեռք բերված պայմանավորվածություններին եւ այդ ուղղությամբ քայլերին, որոնք ուղղված են Հայաստանում ավելի մեծ բարեկեցություն ապահովելու բոլորի համար. Finally, in my meetings, I also discussed the upcoming parliamentary elections and the OSCE recommended reforms that are needed to ensure transparent, free and fair elections. Եվ ի վերջո իմ հանդիպումների ընթացքում մենք նաև անդրադարձ կատարեցինք ընտրական գործընթացներին եւ ԵԱՀԿ-ի կողմից առաջարկված ԵԱՀԿ-ի կողմից ներկայացված առաջարկներին, որոնց կենսագործումը անհրաժեշտ է թափանցիկ եւ արդարացի ընտրությունների համար. This is not only important for Armenians to see so that they know that their voices are heard, but I believe that a transparent, free and fair election, to include the pre-election period, would be a powerful and positive signal that Armenia is strongly committed to democracy, just as America starts a new presidential administration. Եվ սա կարևոր է ոչ միայն հայ ժողովրդի համար, որպեսզի Հայաստանում մարդկանց համար պարզ դառնա, որ իրենց ձայները լսելի են, այլ սա նաև կարևոր է, նկատի ունեմ թափանցիկ, ազատ եւ արդարացի ընտրությունները, կարևոր են նաև Հայաստանի հանձնառությունը ժողովրդավարության մասով ի ցույց տնելու համար, այն պահին, երբ Միացյալ Նահանգներում էլ արդեն իր գործունեությունը մեկնարկած կլինի նոր վարչակազմը. What I can say is that we still have our current president, President Obama, who's in place until January 20th, and we are
as a country and as members of the professional service in the government, actively implementing the policies that have been set out by this administration. At the same time, we are also preparing for a transition and for a new president. And I think that we need time to be able to prepare these questions and have a sense, once the new president and the new administration is in place, I think we'll be able to talk more about that in detail. What I can say overall is that there has been long-standing support from the United States, bipartisan support for the region. I personally have worked over time for both Republican and Democratic administrations, and the support for the OSCE Minsk process has been the same in terms of our efforts to try to help find a resolution to Nagorno-Karabakh, and also our support to the countries, the independent countries of the former Soviet Union that became independent. In fact, I think it was under a Republican administration. So from my perspective, that support historically has been consistent. And I can't predict exactly what the exact contours of the next administration's policies will be, but I can tell you that we will be informed and try to help inform in a way that advances U.S. interests. Your question on America First, I think I heard that articulation, I think, during the campaign, but I would probably say that every president would see himself as someone promoting America First. What I would say as a foreign policy practitioner is that foreign policy also directly affects domestic policy as well. So to me, there's not such a clear delineation between those two. I think you can be both America First, as I assume everyone here is Armenia First, but also care a lot about what happens in the world and also want to do what you can to shape it in a positive way. That's good also for your country. Հեշտ հարցից սկսեցիք։ Sorry that's so long. Մինչև հունվարի 20-ը դեռևս նախագահ Օբաման է պաշտոնավարելու եւ մենք իրականացնելու ենք նրա կողմից, նրա վարչակազմի կողմից նախանշված քաղաքականությունը եւ դրան զուգընթաց նաեւ մենք անցումային շրջանին կնախապատրաստվենք եւ միայն արդեն նոր նախագահի, նոր վարչակազմի պաշտոնավարման ընթացքում առավել հստակ կդառնան արտաքին քաղաքականության եւ մյուս ուղղությունները եւ ինչ վերաբերում է տարածաշրջանի քաղաքականությանը, ապա տարածաշրջանին երկար ժամանակահատվածում եղել է աջակցություն Միացյալ Նահանգների կողմից եւ դա երկու հիմնական կուսակցությունների կողմից այդ մոտեցումը պաշտպանվել է եւ թե հանրապետականների եւ թե դեմոկրատների կողմից եղել է այդ միասնական մոտեցումը ԵԱՀԿ Մինսկի գործընթացի առումով նախկին խորհրդային միության նորանկախ երկրների նկատմամբ աջակցությունն է եղել եւ պատմականորեն այդ մոտեցումը, այդ քաղաքականությունը տարածաշրջանի նկատմամբ եղել է հետևողական։ Ինչ վերաբերում է Ամերիկան առաջինը, երևի ամեն մի նախագահ կուզենա եւ այդպես էլ կվարվի, որ իր երկիրը լինի առաջինը, ինչպես Հայաստանն է կլինի նաեւ այդ դեպքում, սակայն Ամերիկան առաջինը լինելու համար անհրաժեշտ է նաեւ արտաքին քաղաքականության միջոցով որոշակի գործունեություն իրականացնել, ապահովելու այդ գործոնները, որոնք առաջ են քաշված այդ համատեքստում. I would say I can't predict how the exact contours of this will come out. What I can say is that on issues such as Nagorno-Karabakh, the United States, together with Russia and France, works closely to support a resolution of the conflict. I expect that has happened even as relations with Russia have become more difficult. It is maintained, we have maintained that ability to continue, and I hope and think that that will continue in any case. Ես չեմ կարող հստակ ուղեգծերը այս պահին կանխատեսել կամ նախանշել, ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի հարցին, Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները այս հարցի շուրջ աշխատել են խնդրի կարգավորման ուղղությամբ եւ նույնիսկ այն ժամանակ, երբ Ռուսաստանի հետ հարաբերությունները լարված են եղել, այդ հարցում մենք կարողացել ենք պահպանել մեր մոտեցումները եւ այստեղ մենք կարծում եմ նաեւ դա կշարունակվի. On your first question, thanks for your questions. On your first question, I would say that focus on the bilateral economic relationship has been one that we have been focusing on, or I have been focusing on, and I know the embassy has here for a long time. And it's the primary
topic of the U.S. ATF, the U.S. Armenia Task Force. We don't have any agreements that are planned, I would say, at least in the moment. But what we have focused on are trying to support reforms that could help Armenia's economic growth and make it more attractive for direct foreign investment. Those are centered around anti-corruption reforms and, as I mentioned, reforms in the justice sector, particularly independence of the judiciary. Those two things make Armenia a much more attractive place. I know that there also has been some significant U.S. investment in the last 18 months. We're really proud of that and happy about that. We'd like to see more. And we think if some of these factors can be, if some reforms can continue in these areas, that will help to see more investment, including from America. Մեր երկկողմ տնտեսական հարաբերությունները վաղուց ի վեր գտնվում են դեսպանության ուշադրության կենտրոնում եւ այդ հարցերին է ուղղված հայ-ամերիկյան տնտեսական հարցերով աշխատանքային խմբի գործունեությունը այս պահին պլանավորված նախատեսված համաձայնագրեր, պայմանագրեր չկան, սակայն մենք շարունակում ենք աջակցել այն բարեփոխումներին, որոնք ուղղված են տնտեսական աճին, այն բարեփոխումներին, որոնք կօգնեն ներգրավել ուղղակի օտարերկրյա ներդրումներ եւ այդ բարեփոխումները հիմնականում կոռուպցիայի դեմ պայքարին ուղղված աշխատանքներն են եւ անկախ դատական համակարգի կայացմանը ուղղված աշխատանքները, դրանք երկու կարևոր ոլորտներ են բարեփոխումների, որ այս համատեքստում մեծ նշանակություն ունեն։ Ես նաեւ գիտեմ, որ վերջին 18 ամիսների ընթացքում եղել են ամերիկյան խոշոր ներդրումներ Հայաստանում եւ մենք հպարտանում ենք դրանցով եւ այս ուղղություններով բարեփոխումների շարունակմանը զուգընթաց կարծում ենք Հայաստանը կարող է առավել նպաստավոր, առավել գրավիչ դառնալ այդ հարցերում. And on your question on the agreements in Vienna, right? Yes, we absolutely do support the agreement from Vienna, which includes 2 confidence-building measures, including increasing the monitoring mission of Ambassador Kasperchik, as well as the establishment of an investigatory mechanism. I know Ambassador Warlick, who is our OSCE Minsk Group co-chair, has been working this very actively, and I know was here a couple weeks ago, but also in Vienna. I'm hopeful we can see that move forward so that we can also see the resumption of negotiations, which I think would also be very positive. Ինչ վերաբերում է Մինսկի խմբի հետ կապված Վիեննայի պայմանավորվածությունների հետ կապված հարցերին, այո, մենք աջակցում ենք այդ պայմանավորվածություններին, որոնք վերաբերում էին վստահության ձևավորման 2 միջոցների ապահովմանը, մեկը դեսպան Կասպերչիկի մոնիտորինգային խմբի կազմի ընդլայնումն էր, մյուսը հետաքննությունների մեխանիզմի ձևավորումը։ Միացյալ Նահանգներից դեսպան Warlick-ն է զբաղվում այդ հարցերով, քանի շաբաթ առաջ նա այստեղ էր գտնվում եւ նաեւ Վիեննայում է նա աշխատում այդ հարցերի շուրջ։ Մենք ակնկալում ենք, որ այդ ուղղությամբ առաջընթաց կլինի եւ նաեւ հնարավոր կլինի վերսկսել բանակցությունները։ Իմ հարցավելի ընդհանրական բնույթը Միացյալ Նահանգների մոտակայքերի արտաքին քաղաքականության մասին ընդհանուր առմամբ փորձագետներն ասում են, որ այն ուժը, որը ներկայացնում է Թրամփը եւ հատկապես իր աջակիցները Աջակողմյան աստիարեղական, նրանք մեկուսացման քաղաքականության կողմնակից են եւ Թրամփը նույնիսկ ՆԱՏՕ-ի դաշնակիցների համար հիմա բարձ չի, թե ինչ քաղաքականություն կվարի Միացյալ Նահանգները։ Հաշվի առնելով նաեւ ձեր փորձը, նաեւ այս քաղաքական ուժի մոտեցումները կարող են նման շրջադարձեր սպասել Միացյալ Նահանգների քաղաքականության կողմից։ Հնարավոր է Միացյալ Նահանգները պասիվացնի իր ակտիվությունը գլոբալ գործընթացներում, տարբեր տարածաշրջաններում, լինի Կովկաս, Մերձավոր Արևելք կամ Արևելյան Եվրոպա, Ռուսաստանի հետ հարաբերություններ։ Հասկանալի է, որ կտրուկ փոփոխություններ, այնպիսի փոփոխություններ, որ կանխատեսում էին, հիմնվելով Թրամփի քարոզարշավի վրա, գուցե չլինեն, բայց ինչ որ փոփոխություններ հնարավոր են, այսինքն այնպես չի, որ Միացյալ Նահանգների քաղաքականությունը մնալու է նույնը արտաքին քաղաքականությունը։ Well, here's what I would say to that. First of all, I would just refer you to some really good remarks that President Obama made in Greece, I think yesterday, as he was departing Greece. And it puts, I think, into context a little bit the American election, to the extent we can do that a week after the election. On the issue of policy, again, I can't predict
what exactly the policies are going to look like. We don't have the next administration's not yet sitting. We currently continue to work for the current administration, but we're very dedicated to ensuring that there is a smooth, orderly, and professional transition. Sorry, I'll let. Կարող եմ առաջարկել ծանոթանալ նախագահ Օբամայի 3 Հունաստանում ունեցած ելույթին շատ հետաքրքիր նկատառումներ են ներկայացված ընտրությունների համատեքստում իրավիճակի ներկայացման առումով ինչ վերաբերում է քաղաքականությանը ես իրոք դժվարանում եմ կանխատեսումներ կատարել նոր վարչակազմը դերևս ձևավորված չէ մենք դերևս աշխատում ենք ընթացիկ վարչակազմի համար եւ մեր ջանքերը ուղղված են որպեսզի կանոնավոր հարթ եւ սահուն կերպով անցումը ապահովվի. But I can tell you, my experience tells me that it is nearly impossible to separate out domestic priorities from international priorities. I'll give you a couple of examples. Բայց իմ փորձը ցույց է տալիս, որ ներքին առաջնահերթությունները բոլորովին առանձնացնել միջազգային առաջնահերթություններից հնարավոր չի լինի եւ մի քանի օրինակ կնշեմ. One negative, maybe one positive. But for example, the attacks on America from September 11th, 9/11. Մեկ դրական եւ մեկ բացասական նշեմ սեպտեմբերի 11-ի հարձակումները Ամերիկայի. Not only did those come from outside, but the response to them also required an international response, working with partners. Ոչ միայն այդ հարձակումներն էին արտաքին աշխարհից, այլ նաև դրանց արձագանքման համար անհրաժեշտ էր, որպեսզի մենք աշխատենք մեր միջազգային գործընկերների հետ. And we were very grateful for the partnership that many nations showed us at that time. Եվ մենք երախտապարտ ենք այն գործակցության համար, գործընկերության համար, որ շատ պետություններ այդ օրերին, այդ ժամանակահատվածում ցուցաբերեցին. To adequately address the many very important things in the world, positive and negative, I think you need international partners, and 9/11 is one example of that. Եվ շատ ու շատ հարցերի արձագանքելու համար անհրաժեշտ է միջազգային գործընկերներ ունենալ եւ սեպտեմբերի 11-ը կարծում եմ վառ օրինակ է դրա համար. The other thing I would say is that a key platform for all presidents, but including President-elect Trump, was economic growth and increasing prosperity for all Americans. Մեկ այլ առանցքային ծրագրային բաղադրիչ բոլոր նախագահների համար, այդ թվում նորընտիր նախագահ Թրամփի համար տնտեսական աճի խնդիրն է երկրի բնակիչների բարեկեցության մեծացմանը ուղղված հարցերը. This has also been a very serious focus of President Obama, who inherited a very serious economic recession at the time that he took office. Սա նաև ուշադրության կենտրոնում էր գտնվում նախագահ Օբամայի պաշտոնավարման ժամանակահատվածում նրա պաշտոնավարման տարիներին նաև տնտեսական անկման ճգնաժամի տարիներ եղան. But to increase economic growth and prosperity, you need markets, and you need markets that are even beyond your own country. Սակայն տնտեսական աճը բարեկեցությունը ընդլայնելու համար անհրաժեշտ են շուկաներ եւ անհրաժեշտ են շուկաներ, որոնք նաեւ քո երկրից այն կողմ են գտնվում. So on security, on economy, I would argue on democracy, on almost every issue that's important to us domestically, it has an international component. Եվ անվտանգության հետ կապված հարցերում, տնտեսության հետ կապված հարցերում, ես նաև կնշեմ ժողովրդավարության հետ կապված հարցերում, անհրաժեշտ է կա նաև միջազգային կողմը, անհրաժեշտ է նաև բաղադրիչը այո միջազգային հաշվի առնել. I honestly would have to go, I can't remember off the top of my head. We were all very engaged at that moment to try to do everything we could to stop the violence. And so if there was a connection, well, I hope there was a connection. I can't remember the sequence of events to be able to tell you factually whether I think that there was, but I hope that's the case. We definitely, in that situation, were all very engaged to do what we could to try to stop the violence from getting even worse. Do you want to chat maybe for others? It's okay. Հարցը վերաբերում էր նրան, որ ապրիլյան էսկալացիայի ժամանակահատվածում մենք տեղեկացանք, որ փոխնախագահ Բայդենը զանգ էր կատարել Ադրբեջանի եւ Հայաստանի նախագահներին
եւ արդյոք այդ զանգը մենք մանրամասները այդպես էլ չիմացանք թե ինչի մասին էին խոսել, արդյոք այդ զանգը կապ ուներ հրադադարի հետ։ Այս պահին ես պատասխանը նշվեց, որ այս պահին ես չեմ կարող հիշել այդ մանրամասները, մենք այդ ժամանակ բոլորիս ուշադրության կենտրոնում այն էր, որ ամեն ինչ անեինք բռնությունները դադարեցնելու համար։ Ես հուսով եմ, որ զանգը կապ ուներ, բայց կրկին ուզում եմ նշել, որ այդ պահին մեր բոլորի ջանքերը ուղղված էին նրան, որ դադարեցվի բռնությունները։ Well, I would say, from my perspective and from the U.S. perspective, the status quo isn't stable for a long period of time. And I think April showed us that it's not stable. So our preference would be to see the confidence building measures implemented, the resumption and continuation of negotiations, ultimately to see a resolution of the conflict. I think that the resolution of the conflict in Nagorno-Karabakh would have very positive impacts, regional impacts, positive impacts for Armenia. A very important step. So we strongly support that. And the status quo is not stable from my perspective. Հարցը այն մասին էր Լեռնային Ղարաբաղի ստատուս քվոյի պահպանությանն վերաբերվում, նշվում է, որ այն պետք է փոխվի, ակնկալվում է, որ ասենք կես կամ առաջիկա 1 տարում հնարավոր կլինի ստատուս քվոյի փոփոխության հասնել։ Պատասխանը մեր տեսանկյունը, մեր դիրքորոշումը այն է, որ ստատուս քվոյի իրավիճակը կայուն չէ եւ ապրիլյան իրադարձությունները հենց դա ցույց տվեցին։ Մենք կարծում ենք, որ պետք է աշխատանքները ընթանան վստահության ձևավորման միջոցների շուրջ, բանակցությունները վերսկսվեն եւ ի վերջո կարգավորում լինի, քանի որ մենք իսկապես կարծում ենք, որ ստատուս քվոն դա կայուն չէ եւ խնդրի կարգավորումը դրական ազդեցություն կունենա Հայաստանի համար։